Բարի երեկո, 5-րդ ալիքի եթերում հարցազրույցն է, այսօր ես զրուցելու եմ ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանի հետ, պարոն Ջամալյան, բարի երեկո, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Պարոն Ջամալյան, մինչ հիմնական մեր թեմաներին անդրադառնալը, ես ուզում եմ մեր զրույցը սկսենք նախօրեին հայտնած տեղեկությամբ, խոսքը բանակում զինծառայողին ծեծելու դեպքի մասին է, որի մասին հայտարարել էր իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը, դրանից հետո Պաշտպանության նախարարությունը հերքել էր եւ ասել էր, որ զինծառայողը իրականում բժշկական կենտրոն է հայտնվել այլ առողջական խնդիրների պատճառով, բայց իրավապաշտպանը պնդում է, որ նրան բանակում դաժան ծեծի են ենթարկել, ընդ որում սա առաջին դեպքը չէ, վերջերս գիտենք, որ մահվան դեպք գրացվեց ինքնասպանության, այսպես ասած, պատճառաբանությամբ, բայց վերջին շրջանում բավական շատ են խաղաղ պայմաններում, ինչպես իշխանություններն են ասում, զինծառայողների ինքնասպանության դեպքերը եւ նույն իրավապաշտպանը Ժաննա Ալեքսանյանը նշում է վերջին ամիսների ընթացքում 30 դեպքի մասին։ Ինչով է պայմանավորված այս դեպքերը, պարոն Ջամալյան։ Նախ ասեմ, որ նիկոլական իշխանության կապ չունի որ կոնկրետ կառույցի, առհասարակ նիկոլական իշխանության հերքումները գրոշի արժեք չունեն։ Ավելին, եթե հերքում են, կասկածները շատ ավելի հիմնավոր են դառնում, այո։ Սա մեկ։ Երկրորդը տեսեք, եթե օբյեկտիվ լինենք, ազնիվ լինենք, ցավոք սրտի զինծառայության ոլորտում բանակում մշտապես եղել են ու լինելու են X թվով արտակարգ պատահարներ, որովհետև ուղղակի լիովին ասել, որ կգա ինչ-որ մի պահ, որ այդ պատահարները կվերանան, ուղղակի չեն լինի, դա կլինի էժան պոպուլիզմ, բայց այստեղ ամենակարևորը արդեն այդ բայցից հետո է։ Նախկինում էլ է եղել։ Մեր պետականության կերտման առաջին օրվանից ընդհուպ մինչև այս խայտարակության վրա հասնելը մինչև 2018 թիվը ցավոք սրտի բանակում նույնպես արձանագրվում էին ողբերգական ելքով պատահարներ, բայց համակարգային աշխատանք էր տարվում թե Տեր-Պետրոսյանի, թե Քոչարյանի, թե Սարգսյանի օրոք բանակը կայացնելու ուղղությամբ բանակի ստորին տակտիկական օղակը կայացնելու ուղղությամբ, որպեսզի համալրված լինի վաշտ օղակը, ավելի ներքև դասակ օղակը, հնարավորինս այդ գործը առաջ էր տարվում պրոֆեսիոնալ կադրերով, ռազմական ինստիտուտը իհարկե կադրեր էր տալիս, այդ կադրերը պետք է կայանային դասակի հրամանատարի պաշտոնում, հետո վաշտում, բայց ամենախոցելի օղակն էր, ուրեմն դասակը վաշտը, էլ չասած ավելի ստորին օղակը ջոկը, որտեղ պայմանագրային սերժանտական ինստիտուտը մտցվեց, որպեսզի այստեղ էլի պրոֆեսիոնալ կայացած մարդիկ լինեն, ծառայեն, ինչու, որովհետև եթե ստորին օղակներում վերահսկողությունը հավուր պատշաճ է լինում, արտակարգ պատահարների թիվը շեշտակիորեն նվազում է, որքան ավելի կայացած է ստորին օղակը, ստորին տակտիկական օղակը, վաշտ եւ ավելի ցածր, այնքան ավելի արտակարգ պատահարների թիվը նվազում է եւ մենք ունեինք այդ դինամիկան մինչեւ 18-ը։ Եթե այսպես իներցիայով ասենք մինչև 20-ը, որովհետև այնուամենայնիվ, երբ այս թափառախումբն եկավ իշխանության, կար կայացած կառույց, մարդիկ ծառայում էին, կար դրվածք որոշակի, նախկին տարիներից մնացած, ամեն ինչ քանդվեց 2020-ից հետո, օբյեկտիվորեն կորուստներ, նաև սպայակազմի շրջանից, բայց ամենակարևորը, հենց բայցը, ամենահիմնավոր պատճառը, ինչու այսօր մենք ունենք այդ ողբերգական պատահարների թվի շեշտակի աճ։ Ունենք թափուր հաստիկներ, հենց իմ կողմից նշված օղակներում, դասակ, վաշտ, հատկապես այստեղ ավելի բարձր օղակներում էլ ունենք գումարտակի հրամանատարի տեղակալներ եւ այլն, բայց խնդիրն ինչն է։ Այսօրվա Հայաստանին ուժեղ բանակ պետք չի, այսօրվա Հայաստանին պետք է ուժեղ ոստիկանություն, ուժեղն էլ խիստ, այսպես հարաբերականորեն ասենք, ընդամենը մի որկրամոլի իշխանության պահելու խնդիր լուծելու համար։ Հետևաբար իրենք ստեղծեցին կառույցներ ոստիկանության ստրուկտուրայում, նախ եւ առաջ բարեկային ծառայությունը, այնպես արեցին, որ այդ ծառայությունը հակադրության մեջ մտավ
զինծառայության, հա, զինված ուժերի հետ գրավիչ դարձավ։ Ավելի գրավիչ դարձավ իր դրամական բավարարման ծավալով նախ եւ առաջ 400,000-ից ավել, կարծեմ, դրամական բավարարում են ստանում բարեկային ծառայության աշխատակիցները, ծառայողները։ Զինված ուժերում ինչ որ ատեստացիայի գաղափար են հորինել եւ ինչ որ որոշակի այսպես ֆիլտրեր են դրել, թե ով կարող է հասնել դեպի, հա, այդ գրավիչ բարձր դրամական բավարարման նպատակին, մակարդակին։ Այդ համակարգը չգիտես ինչու ոստիկանությունում չկա, որտեղ այնտեղ ընդհակառակը չափանիշները անընդհատ իջեցրեցին, որ ուղղակի մեծ թվով մարդ հավաքագրեն այստեղ ոստիկանությունում զուտ իրան պահելու, իր իշխանության, Նիկոլի իշխանությունը պահելու խնդիր լուծելու համար ըստ էության։ Բայց ամենացավալին ինչն էր, որ զինված ուժերից հոսք նկատվեց դեպի բարեկային ծառայություն, դեպի ոստիկանություն լայն առումով ու հատկապես այդտեղ, ինչու, որովհետև այստեղ բարեկային ծառայությունը համալրվում է ինչ որ թանկարժեք մեքենաներով, հա, ամեն ինչով ապահովում են, ինչ են անում, տուգանում են։ Հա, հանցագործությունների թիվը աճում է ամենուր, ոստիկանության ծավալները մեծանում է նաև հանցագործությունների թիվը։ Սա երևի կառավարման ճգնաժամի անարդյունավետ կառավարման դասակարգային օրինակը, ինչպես կարող է պատահել այնպես, որ ոստիկանությունը, որ պետքա կոչված լինի հանցագործությունների մեծանա, բայց օրը ցերեկով մենք տեսնում ենք հանցագործությունների թիվն է մեծանում, բայց այդուհանդերձ հոսք կա բանակից հոսք եթե կա, ու տարբեր օղակներում կադրերը դուրս են գալիս են բանակ, ուրեմն այդ տարբեր օղակներում առաջանում է կադրային սով։ Այսինքն պատասխանատուների խնդիր ունենք, ովքեր պահում են կարգ ու կանոնը։ Այո, եւ եթե թափուր կադրերի թիվը մեծանում է, անվերահսկելիությունն է ավելանում։ Իսկ եթե անվերահսկելիությունն էլ ավելանում է, արդեն արտակարգ պատահարների թիվն է աճում։ Հետևաբար նիկոլական իշխանության օրոք բանակում արտակարգ պատահարների թվի աճը օրինաչափություն է, չէր կարող այդպես չլինել, որովհետև ամենուր է կառավարման ճգնաժամ, նաև այստեղ է։ Հիմա էլ ինչ-որ ցուցադրական բաներ են փորձում անել, ինչ-որ արտահերտ արձակուրդ է տվել պաշտպանության նախարար կոչված այս օրերին, բանակին ինչ-որ փորձում են ֆոնը փոխել, բայց բանակում, ինչպես ամենուր, կառավարման ճգնաժամը եւ համակարգային խնդիրները ուղղակի խորացել են։ Ես օրինակ հիշում եմ Սեյրան Օհանյանի օրոք եմ ես եղել պաշտպանության նախարարի խորհրդական, ես հիշում եմ ինչ տիտանական ջանքեր էին գործադրվում վաշտ օղակը կայացնելու համար։ Օհանյանը տարին մի քանի անգամ մեծ հավաքներ, շատ մեծ ուշադրություն էր դարձնում անձամբ ինքը այդ ստորին տակտիկական օղակի հրամկազմը, որպեսզի կայանա, խնդիրները ուղղակի բացատրում էր, հավաքում էր մարդկանց մեծ դահլիճներում, բացատրում էր իրենց պարտականությունները կետ առ կետ։ Հիմա այս բարեկային ծառայության հակադրության պատճառով հենց նախ եւ առաջ տուժում է հենց այդ վաշտ օղակը, գումար տակ օղակը, հա, այն օղակը, որը պետք է ընդհակառակը ավելի ուժեղ լինի, որտեվ հենց անմիջական շփումը զինվորի հետ ջոկ դասակ վաշտ օղակն է, հետո արդեն աշճանաբար ավելի բարձր հրամկազմ, կարծես թե մի քիչ հեռանում է բուն անձնակազմի հետ անմիջական շփումից, որտեվ պարտականությունների այլ ծավալների մասին է խոսքը, բայց մինչև վաշտի հրամանատար օղակը անմիջական շփում կա զինծառայողի հետ, ու այս օղակը պետք է ամեն ինչ անել, որպեսզի ավելի կայանա, համալրվի, հա, ուժեղացնել է պետք է սողակը, բայց քանի որ այստեղ կա բարեկային ծառայություն, որտեղ շատ ավելի մեծ գումար է ստանալու, ավելի քիչ ծանրաբեռնվածության դիմաց, այնտեղից բանակից գալիս են այստեղ անվերահսկելիությունը դառնում է ըստ էության համատարած այդ պարագայում։ Հասկանալի է, պարոն Ջամալյան, անդրադառնանք ընդհանուր համակարգային անվտանգային խնդիրներին, երաշխիքներին եւ համակարգերին։ Տեսեք, մենք երկար ժամանակ միշտ Հայաստանի անվտանգության երաշխավորը անվտանգային համակարգը դա եղել է Ռուսաստանը եւ ՀԱՊԿ-ը։ Հիմա Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները ոչ միայն անվտանգային մակարդակով են խզվում, այլ նաեւ տնտեսական մակարդակով։ Այս վերջի սրացումների ֆոնին այսօր Գևորգ Պապոյանը մեկնաբանում է, ասում է
Հայաստանի ցանկությունն է, մենք մտահոգված ենք ԵԱՏՄ-ի ճակատագրով եւ Հայաստանի ցանկությունն է, որ ԵԱՏՄ-ն գործի, ոչ թե արժանանա հապկի ճակատագրին, այսինքն մենք ենք փորձում ԵԱՏՄ-ն փրկել եւ ոչ թե մենք ինքներս մեզ փրկել եւ մեր տնտեսությունը։ Հիմա մենք կարող ենք մեկնաբանել հայ-ռուսական հարաբերությունները ինչ աստիճանի են հասել, ինչ է նշանակում հապկի ճակատագիր, առհասարակ հապկում մենք դեռ կանք թե չկանք, այս որ փուլում ենք հասել եւ եթե մենք հապկի օրինակը բերում ենք, ապա ԵԱՏՄ-ում ուր ենք հասնելու մենք։ Գիտեք, երբ լսում ես նման հայտարարություններ, առաջի ռեակցիան մտքիդ գալիս է ոչ եթերային բառապաշար, ուղղակի։ Բայց քանի որ մենք եթերում ենք, մենք պետք է մեզ համապատասխան կերպ ուրեմն դրսևորենք, հիմա տեսեք, այդ ցինիզմի, ես այդ Պապոյանի կոչվածի հայտարարության մասին եմ խոսում, այդ ցինիզմի գինը վճարում է մեր տնտեսվարողը, այդ լկտի ցինիզմի գինը։ Ցանկացած իշխանության առաջնահերթ մտահոգություններից մեկը ի թիվս այլոց պետք է լինի իր տնտեսվարողների գործը առաջ մղել ավելի, այնպես անելը, որ եթե ձեռներեցությամբ են զբաղվում, իրենց արտադրանքը դուրս է գնում, շուկաներ նվաճելը, եղած շուկան ամրապնդելը, հիմա սրանք քանդում են եւ հələ մի բան էլ այդ ամեն ինչ ուղեկցվում է ինչ որ այսպես լկտի ցինիզմով։ Հիմա ես վստահ եմ, որ այս իշխանությանը շատ չի մնացել ու այս ցինիզմը իրենց դեմ է աշխատելու ու աշխատում։ Ինչով եք վստահ, որ շատ չի մնացել։ Դե նոր են ընտրվել։ Դե նոր չեն ընտրվել, ասենք այսպես։ Նոր իրենց իշխանությունը վերարտադրել են զարուրելի ընտրակեղծիքները ու շատ թուլացած են, անգամ իրար մեջ այնպիսի գզվարտոցկա բանը ծեծի է հասնում, հա։ Սա մեկ։ Հիմա բուն հարցին էլի անդրադառնամ։ Տեսեք, եկեք ընդհանուրից մասնավոր տրամաբանությամբ էլի խնդրին մոտենանք։ Այս մարդիկ իշխանության են բերվել մի նպատակով, Հայաստանը կտրել Ռուսաստանից եւ իրենց տերերը, ովքեր իրենց բերել են իշխանության, խնդիր ունեն Հայաստանը կտրել Ռուսաստանից ու խցկել թուրանական սխեմայի մեջ։ Այդ ծրագիրը ոչ միայն Թուրքիայի, Ադրբեջանի ծրագիրն է, հա, իրենց շահերին է համահունչ, նաեւ հավաքական արևմուտքին։ Բոլթն ազգանունով ամերիկյան մի չինովնիկ կար, չեմ հիշում 18-ի վերջիններ, թե 19-ին եկել էր Հայաստան եւ հայտարարել, ասել էր դուք պետք է հրաժարվեք ձեր պատմական կարծրատիպերից։ Այս լոգիկայով ամեն ինչ գնում է տարիներ շարունակ։ Ինչու մենք պետք է մտնենք նախ սրան անդրադառնամ թուրքական սխեմայի մեջ։ Տեսեք, արևմուտքի ընկալման մեջ կա մի այսպես չարիք, հա, չակերտյալ իհարկե, իրենց հեգեմոնիային սպառնացող Ռուսաստանն է։ Այն ամենը ինչ Ռուսաստանին թուլացնելուն ծառայում է, իրենց համար օգտակար է, պետք է կիրառելի է։ Հիմա Հայաստանը այստեղ գործիք է։ Հայաստանը ավանդաբար եղել է Ռուսաստանի հենարանը հարավային Կովկասում։ Որում այդ հենարան ասվածը երկուստեք շահերից է բխել, հա, մենք մեր գոյաբանական խնդիրներն ենք լուծել ու կենսունակ պետականության հեռանկար ենք կերտել Ռուսաստանի հետ դաշինք ունենալով։ Ռուսաստանն էլ ռեգիոնում իր ազդեցությունը պահպանել է կենսունակ Հայաստանով։ Հիմա այդ կապը պետք էր խզել։ Ինչ անել։ Ու քանի որ տեսեք, իրենք արևմուտքը չի կարող Թուրքիային ինչ-որ բան պարտադրել։ Թուրքիան արդեն շատ ավելի մեծ, այսպես ասենք, հա, ինքնիշխանություն ունի, ավելի մեծ ազդեցություն ունի, քան 80-ականներին էր նախորդ դարի 90-ականներին էր եւ արևմուտքը ինչ-որ բան պարտադրել չի կարող։ Հաշվի է նստում ուժերի հետ, հա, հզորի հետ։ Բայց իրենք հասկանում են, որ այն գաղափարը, որ առաջ է մղում թուրքական էլիտան, Թուրանի գաղափարը, օգտակար է նաեւ իրենց, որովհետեւ Թուրանի գաղափարը ուղղակի հարվածում է Ռուսաստանին, Իրանին ու Չինաստանին։ Իրենց ինչ է պետք մի այնպիսի ուժ ռեսուրսով հագեցած այնպիսի գաղափար, հա, որ թույլատնի իրենց աշխարհակաղակական 3 մրցակցի։ Հետևաբար Թուրանի գաղափարը շատ օրգանական կերպով տեղավորվում է արևմուտքի հակառուսական գլոբալ սցենարների մեջ։ Ու այստեղ այդ ամբողջ այդ սցենարների մեջ մի հատ փոքրիկ Հայաստան կա, որ իր ազգային նպատակներից չի հրաժարվել, Ռուսաստանի հետ դաշինքի մեջ է եղել, Իրանի հետ բարեկամական հարաբերությունների մեջ է եղել, Արցախ է ազատագրել ու ռեգիոնում սուբյեկտ է, դա մինչև 18 թվի մասին է խոսքը։ Դա պետք է այդ փոքրիկ խոչընդոտից հրաժարվել։ Ինչ անել։ Կռիվ են սարքում, չի ստացվում, հա 16 թվականին փորձեցին զավթել Քարորիայի արդյունքում, չստացվեց։ Պետքա ներքին
հրապարակչական աշխատանքով մանկուրտներին բերել իշխանության ու նախ աճեցնել այդ մանկուրտներին, հետո բերել իշխանության։ Այդ խնդիրը իրենք կարողացան լուծել, բերեցին այդ մանկուրտներին իշխանության եւ այն զանգվածն է այսօր իշխանության ղեկին, որ ցանկացած գնով պատրաստ է հանուն Ռուսաստանից հեռանալու ամեն ինչի։ Լավ, պարոն Թիվ Ջամալյան։ մեկը, հիմա ասեմ Անահիտ, կներես էլի, ուղղակի հերթով ասեմ, տեսեք, առաջի քայլը Արցախից ազատագրվելն էր։ Ընդ որում հաղթանակի Արցախը պաշտպանելու, դիմադրության իմիտացիա ստեղծելով Արցախը հանձնեցին բանակը ջարդելու սխեմա խաղացնելով։ Առաջի հարվածը Ռուսաստանին ըստ էության Արցախի կորստով 20 թվականի վերջում եղավ։ Դրանից հետո պետք էր հապկից կտրել Հայաստանը։ 22 թվական հայտնի իրադարձություններ պատրանք ստեղծեցին, թե իբր հապկը մեզ չի օգնում, հա, այնինչ իրենք հապկից խնդրել էին խորհրդատվություն այդ օրերին, ռուսական ռազմական դելեգացիա եկել այստեղ պատվիրակություն հապկի կազմից, որտեղ խորհրդատվություն էին պահանջել, Դա պարոն Ջամալյան, բայց դա առաջի անգամն էր, երկրորդ անգամը ասացին, որ ճիշտ հոդվածով ենք դիմել հապկին ռազմական օգնության։ Սուտ են ասում, կգա օրը իշխանափոխությունից հետո ամեն ինչ կպարզվի, որովհետեւ ջերմուկի հայտնի իրադարձությունների ժամանակ 22 թվականի իրադարձություններից անմիջապես հետո ադրբեջանական ագրեսիայից հետո սեպտեմբերյան Հայաստանը ժամանել հապկի ռազմական պատվիրակությունը։ Եթե հապկից ռազմական պատվիրակություն է ժամանում ագրեսիայից հետո, դա նշանակում է, որ օրվա իշխանությունը դիմել է խորհրդատվություն խնդրելու պահանջով, հա, խորհրդատվություն պահանջելու պահանջով, այսինքն 4-րդ հոդվածով։ Հետևաբար, այսինքն եթե ուժեր գային, մենք այն հետևությանը կգայինք, որ իրենք 2-րդ հոդվածով են դիմում։ Այդ խորհրդատվությունը եկել է, այդ դելեգացիան եկել է, աշխատել է 22-ի դեկտեմբերին կազմակերպվել է այստեղ արտահերթ նիստ հապկի, ամբողջ ծավալը օգնության որոշել են, որ ուզել են տրամադրել, այս իշխանությունը հրաժարվել է այդ օգնությունից, ընդ որում խոսքը ռազմական օգնության մասին էր եւ սահմանին դիտորդական առաքելություն տեղակայելով։ Հրաժարվել, ասել են Ադրբեջանին չեք ճանաչում իբրև ագրեսոր պետք չի մեզ, հա, այդ արհեստական շինծու ի սկզբանե մերժվելիք պահանջով բեկանել են հապկի օգնության հեռանկարը, հետո սկսվել է հապկի վարկաբեկման գործընթաց, զուգահեռաբար այդ սառեցման process-ին նաև մեդիա դաշտում հապկը վարկաբեկելու process-ը սկսվել։ Արդեն մի քանի տարի մենք հապկում ըստ էության ֆորմալ առումով դեռ կազմում ենք, բայց անդամակցման ընդհանրապես ֆորմալ կողմն է, սառեցված է, ամեն ինչ սառեցված է։ Այսինքն արևմուտքը հասավ այն բանին, որ անվտանգային ռազմաքաղաքական ուղղությամբ մենք ըստ էության կտրվեցինք Ռուսաստանից։ Բայց մինչ այդ պատմական ակնարկը շատ կարևոր է, այս թեմայով շատ ենք խոսել, բայց գալով մեր օրեր երկու հարց։ Եթե արևմուտքը հասել է նրան, որ մենք ռազմական առումով կտրվել ենք, ինչու Հայաստանի իշխանությունները վերջնական դուրս չեն գալիս հապկից, այդ սառեցված մնալու նպատակը որն է, եւ երկրորդը, եթե ամեն գնով պատրաստ են Ռուսաստանից կտրվել, ինչու է Փաշինյանը ինքը զանգում Պուտինի հետ խոսում եւ խնդրում, որ սահմանափակումները վերացվեն։ Ահա, դուք լրացրեցիք իմ պատասխանը, այսպես ասենք, այս գալիս է հենց դրան։ Ուրեմն հապկից դուրս չի եկել հենց այն պատճառով, որ հերթական ընտրություններն էին մոտենում, եթե հապկից դուրս գար դա ակամա միանգամից կանրադառնար, այսինքն ուղիղ տրամաբանորեն ավելի ճիշտ կանրադառնար նաև տնտեսական համագործակցությանը Ռուսաստանի հետ ԵԱՏՄ-ին, այս սանկցիաները ավելի շուտ կսկսվեին։ Սանկցիաները եթե սկսվում են առաջանում է տնտեսական ճգնաժամ, սոցիալական խնդիրներ են առաջանում եւ իր վերարտադրվելու շանսերը զրոյանում են։ Հետեւաբար մինչեւ ընտրությունները պետք է այդ սառեցման ռեժիմը շարունակել, տնտեսական ասպարեզում համագործակցությունը շարունակել, որպեսզի արկա խնդիրները ավելի չխորանան, իր վարկանիշը հա գոնե ինչ որ նվազագույնի վրա պահպանվեր, բայց քանի որ իրեն իշխանության բերողների թիվ 1 խնդիրը առասարակ Հայաստանը Ռուսաստանից կտրելն է, իր գինը վերարտադրվելու, որում նման զզվելի ձևով վերարտադրվելու, դա գին ունի այդպիսի վերարտադրությունը։ Այդ գինը Ռուսաստանից կտրվելն է եւ այն հակառուսական դեբոշը, որ ընտրություններից առաջ, հա, 1 ամիս առաջ էր երբեր այդ եվրոպական համայնք կոչվածի։ Այդ հակառուսական, այո, այստեղ գագաթնաժողովի մասին է խոսքը։ Սա արդեն հակառուսական համակարգային քաղաքականության հաջորդ փուլին անցնելու նախերգանքներ, հա, մեկնարկներ։ Արդեն պարզ էր, որ ամեն ձևի վերարտադրվելու է ու պաշտպանություն է ստանալու Թուրքիայից արևմուտքից, հակառուսական ավելի կտրուկ քայլերի սկսեց դիմել ու հիմա երբ որ արդեն վերարտադրվել է,
Հիմա արդեն հապկից դուրս գալու խնդիրը օրակարգում կլինի ու շատ շուտով եթե մնա իշխանության այդ խնդիրը կլուծի։ Կնախաձեռնենք, որ դուրս են գալիս։ Արդեն կնախաձեռնի, որ այո, դուրս են գալիս։ Հիմա ԵԱՏՄ-ն պետք է ԵԱՏՄ-ից էլ դուրս գա։ Իր առաջ այդ խնդիրն է դրված, իր հակառուսական տերերը Նիկոլի առաջ այդ խնդիրը դրել են, դու իշխանության ես հանուն այն բանի զուտ, որ կտրես Հայաստանը Ռուսաստանից, ինչ կորուստների գնով ուզում է լինի։ Իրականում ինքը զանգում է Պուտինին, այսա շատ կարևոր հանգամանք է, սիրելի Անահիտ։ Կզանգում է Պուտինին ոչ թե այս հարցերը լուծելու համար, այլ ներքին լսարանում իմիտացիա ստեղծելու համար, տպավորություն ստեղծելու համար, թե իբր ինքը փորձում է լուծել այս խնդիրները, բայց այդ չար Ռուսաստանը չի ուզում այդ խնդիրների լուծումը։ Ինֆորմացիոն ֆոնն է նախապատրաստվում եւ հապկից եւ ԵԱՏՄ-ից դուրս գալու համար։ Հիմա հիմնավորեմ ինչու։ Լսեք, ռուսներին սրանք ինչ են ասում են մենք առայժմ այստեղ ԵԱՏՄ-ում ձեր այդ առևտուր կանենք, լոգիկան եմ ասում, հա։ Հենց որոշենք, որ գնում ենք դեպի Եվրոպա, հենց դա առարկայական դառնա, դուրս կգանք։ Թե Ռուսաստանն էլ է, հենց այդպես էլ մեկնաբանում է, ասում է դուք ուզում եք մենք ֆինանսավորենք ձեր մարաթոնյան լողը։ Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո Ռուսաստանի արտաքին անվտանգության ծառայությունը հենց այդպես էլ մեկնաբանել էր։ Որ մենք չենք հետախուզության, այո, մենք չենք պատրաստվում ֆինանսավորել ձեր մարաթոնյան լողը դեպի Եվրամիություն։ Անահիտ ջան, նայեք, դա մարդկային առումով է վիրավորական։ Հասկանում եք, դա զուտ միջանձնային հարաբերությունների կոնտեքստով եթե նայում ես, ուղղակի վիրավորական է, թե ես ինչ որ մեկին ասում եմ, ես քո հետ ընկերություն եմ անում, դու հիմա ինձ պետք ես։ Հենց որ ես իմ խնդիրները լուծեմ, ես քո հետ ընկերություն չեմ անի։ Հիմա դրանից հետո դիմացինը քեզ ինչպես է վերաբերվելու, այլ խոսքը հիմա ընդ որում վերաբերվում է մի երկրի մասին, որը աշխարհակարգ է կերտում մեր աչքի առաջ։ Բազմաբևեռ աշխարհը կերտվում է Ռուսաստանի ակտիվ ջանքերի շնորհիվ հիմա եւ այդպիսի գլոբալ մարտահրավեր իր վրա վերցրած այդպիսի գլոբալ աշխարհակարգի փոփոխություն կատարող երկրի դու նման կերպ ես հարաբերվում։ Հիմա եթե հարակվի ճանապարհով, այնտեղից ասում են հարակվի արեք։ Տեսեք, ասեմ։ Հիմա եթե դու ուզում ես իսկապես կարգավորել հարաբերությունները տնտեսական հարթությունում, դու առնվազն այն լոգիկան, որ անընդունելի է դիմացինի համար, պետք է փոխես։ Դու չպետք է ասես, ես քո հետ առայժմ հարաբերվում եմ, որտեվ դեռ Եվրոպայում չեմ, հենց տեսնեմ այնտեղ իրատեսական է դառնում, քո հետ կխզեմ կապերը։ Եթե դու այս լոգիկայով ես մտնում բանակցությունների մեջ, դու ի սկզբանե բեկանելու ուղղություն ես տալիս, հա, քո իսկ խնդրանքին, այսինքն դու ի սկզբանե դատապարտում ես այդ բանակցությունները բանի, բեկանման։ Դուք այստեղ դավադրություն եք տեսնում, որ դիտավորյալ է բեկանում, որ հետո ներկայացնի, թե Ռուսաստանը մեզ չօգնեց, նաև տնտեսապես։ Անահիտ ջան, նայեք, այո, որովհետև եթե դու ուզում ես, որ հարաբերությունները կարգավորվեն, դու բոլորովին այլ տրամաբանությամբ պետք է հարաբերվես Ռուսաստանի հետ, իրենց համար անընդունելի այդ տրամաբանությունը բանակցությունների պետք է ուղղակի վերացնես, այլ լոգիկայով պետք է իրանց հետ հարաբերվես։ Եթե այդ անընդունելի լոգիկան ես դնում բանակցությունների հիմքում, քո դիրքորոշման հիմքում ռուսների հետ բանակցելու, իրենք քեզ մերժելու են, որովհետև դա նաև զուտ ասում եմ մարդկային հարաբերությունների տեսակետից, էլ չեմ ասում միջպետական, ուղղակի վիրավորական է։ Այո, ինքը այդ ամբողջ այս խեղկատակությունը Եկատերինբուրգ գնալը, բանը, այս զանգը անում է մի բանի համար ներքին լսարանում ֆոն ստեղծելու, հայաստանյան լսարանում ֆոն ստեղծելու համար, թե իբր ինքը անում է ամեն ինչ, որ փրկի մեր արտադրողի արտադրանքը, հա, մեր տնտեսությունը փրկի ամեն ինչ վերականգնի, իսկ ռուսները չեն ուզում։ Բայց ինքը մինչ այդ արել է ամեն ինչ։ Չի գնում հարակվի ճանապարհով, եթե նա իսկապես ուզում է դուրս գալ։ Դե որովհետև այս պահին ինքը չի կարող գնալ այդ հանրաքվեին, որովհետև նախ այդ հանրաքվեի արդյունքները կարող են ի վերջո իր համար շատ վատը լինել, երկրորդն էլ ինքը այլ օրակարգ ունի, իրան այլ հանրաքվե են պարտադրում, բոլորովին այլ մարդիկ, իր ավակ ընկերները, ավակ տերերը ավելի ճիշտ է այսպես ասենք, սահմանադրական, տեսեք, հանրաքվեի խնդիրը ինքը նմանաբնույթ հանրաքվեի չի գնա, որովհետև դա ինքն իր դեմ չի գնա, էլի, եթե այդ հանրաքվեն դնի ԵԱՏՄ թեյեմ, ցանկացած խելամիտ, սթափ միտք ունեցող մարդ հարց կտա իրեն, լավ, եթե դու այստեղից դուրս ես գալիս ԵԱՏՄ-ից, դուր ես ի վերջո գնում, չէ՞ որ եմ ասվածում քեզ չեն սպասում, այնտեղից դու հրավեր չունես, հեռանկար չկա, ոչ մի խոստում չկա, ընդհանրապես ինչ որ ինտեգրացիայի մասին խոսում են, բայց մի քանի կիլո ծիրան
փորձեցիք տանել այդ Եմենը ճամփին փչացավ, այսինքն դուք ոչ միայն դավաճան եք, նաև գործը վատ կազմակերպող եք, էլի դուք անգամ գործը լավ կազմակերպել չեք կարողանում։ Հիմա այնտեղ տոննաներով ամեն ինչ սպառվում է, հա, Ուրսուլա ֆոն դեր Լայենը իր գործը թողնելու է հայկական պանիրն ու ձուկը ծախելով է զբաղվելու։ Այսինքն այդ հանրաքվեի արդյունքները իսկապես այդպես կանխորոշված չեն, ինչքան էլ կեղծ են, ինչ էլ անեն, շատ մեծ հարց է, իրանք կարողանան գլուխ բերել են, որում հիմա երբ ինքը լեգիտիմ չի, երբ 49% ունի սարսափելի ընտրակեղծություններից հետո, հա, կեղծարարությունից հետո, ասենք հիմա ինքը դա չի կարող անել։ Լավ, իսկ եթե նա ասում եք մտադիր է հիմա հապկից դուրս գալ, ԵԱՏՄ-ից դուրս գալ, հետո ուր է գնալու, եթե ԵՄ-ում չեն ընդունում, կամ նույն հապկը ինչով են փոխարինելու։ Թուրքական աշխարհը, ոչ մի բան չի փոխարինելու։ Տնտեսապես եւ անվտանգային առումով երաշխավորելու է ըստ իշխանությունների մեր անվտանգությունը։ Ըստ իրենց ընկալման, այո, որտեղ ըստ իրենց ընկալման, իրենց ընկալումներում եւ անվտանգության հերանեկարներն են խեղված եւ հայոց պետականության հերանեկարներն են խեղված եւ հայոց պետականության շահերի մասին պատկերացումն է խեղված, այլասերված, սորոսական ամեն տեսակ գրանտներով ու չգիտես ինչերով։ Այս մարդիկ դրածոներ են։ Նույն իդես միտքս ուղղակի ավարտեմ, տեսեք, այն նույն տրամաբանությունն է հիմա աշխատում ԵԱՏՄ-ի պարագայում, ինչ աշխատել է Արցախյան ազատ կռվի օրերին, 20 թվականի պատերազմի օրերին, ինչ հապկի պարագայում, Արցախի պարագայում, ասում եմ, հաղթանակի ու դիմադրության իմիտացիա ստեղծեցին, բայց վերջում նոյեմբերի 9-ի հայտարարություն ստորագրեց։ Հապկը էլի սառեցրեց, էլի այդ նույն հարցադրումները հապկն է հեռանում մեզնից եւ այլն, այդ խեղված այդ հայկական ժամանակ նույն սցենարով, այո, նույն սցենարով հիմա հերթը հասել է տնտեսական կապերը խզելուն, կվերարտադրվել է, արդեն այդ իր տերերը հիմա պահանջում են այն գինը, որ ինքը վճարի այդ վերարտադրության դիմաց, հա, հիմա պետքա տնտեսական կապերը խզել, իսկ այդ մեդիա մանիպուլյացիաների առումով վարպետ են ու այդ անձնավորությունը, եթե քո տնտեսությունը կարգավորելու գործառույթը, էկոնոմիկայի նախարարությունը, ղեկավարումը նման մեկը մեր օրը ոնց կարող է լավ լինի, հա, մեր տնտեսության գործերը ոնց կարող է լավ լինեն, հա։ Պարոն Ջամալյան։ Այսինքն մենք հիմա գնում ենք Ռուսաստանի հետ այս իշխանությունը հիմա հետևողականորեն գնում է նաև տնտեսական կապերը խզելու ճանապարհով ու մեդիա մանիպուլյացիաների փուլը արդեն ուրեմն մեկնարկել է այդ առումով իբր ԵԱՏՄ-ն է մեղավոր իրենք խնդիր են ստեղծում ԵԱՏՄ-ից հա Ռուսաստանի հետ հարաբերություններում բայց մեղքը գցում են ԵԱՏՄ-ի վրա Սա հասկանալի է Ռուսաստանի հետ հարաբերությունների առումով ես ուզում եմ մի փոքր հետ գնանք որովհետև դուք կարևոր ձևակերպում արեցիք ասացիք փորձում էին ամբողջ պատերազմի ընթացքում հաղթանակի իմիտացիա ստեղծել հետո եկավ նոյեմբերի 9-ը եւ պարզվեց որ մենք պարտվել ենք սրա ֆոնին ես ձեզ ուզում եմ հարց տալ վերջերս նայում էի Դավիթ Տոնոյանի հարցազրույցը պաշտպանության նախարարի եւ նա հայտարարում էր որ պատերազմի կեսերից հոկտեմբերից մեզ համար ակնհայտ էր որ Հայաստանը չի հաղթելու եւ մեզ ամեն գնով պետք էր այդ պատերազմը կանգնեցնել այդ դեպքում ինչու է նրանք հաղթանակի իմիտացիա ստեղծում եւ մենք գիտենք որ պատերազմը կանգնեցնելու սցենարները եղել են Վլադիմիր Պուտինը շատ է խոսել այդ սցենարների մասին ինչու Հայաստանը չի գնացել այդ ճանապարհով եթե մեզ օր առաջ պետք էր կանգնեցնել պատերազմը Տեսեք ուրեմն պատերազմից անմիջապես հետո սկսվեց վհուկների որս, սկսվեց Նիկոլին սրբագրելու process-ը, բոլորը սկսեցին, բոլորը մեղավոր էին բացի իրենից։ Դավիթ Տոնոյանի հետ ես աշխատել եմ կոռեկտության բաներ կան, հիմա չեմ ուզում անցնել, իշխանապողություն կլինի, կարծում եմ ավելի անկեղծ կլինի ինքը, բայց ձեր հարցադրումները միանգամայն տեղին են, ինքը առաջի փոխնախարար է եղել, ես նախարարի խորհրդական չեմ ուզում մտնել եթե հարթություն, բայց ասում եմ, եթե այդպես էր անգամ, եթե հոկտեմբերի կեսերից պարզ էր, որ այդպես է, պետք էր հենց այդ պահին հրաժարական տալ ու դուրս գալ։ Այսինքն եթե Փաշինյանը ինքը չէր գնում պատերազմը կանգնեցնելու ճանապարհով, ուրեմն Տոնոյանը պետք է հրաժարական տար, որ այդ պատասխանատվության տակ ինքն էլ չմտներ։ Ու ոչ միայն ինքը, բոլոր այն բարձր պաշտոն ունեցող մեր գործընկերները, ովքեր համոզված էին այն բանում, որ վերջը մոտ է, բայց եթե իրենց լիազորությունների շրջանակներում ունակ չեն դեպքերի զարգացումը կանխելու, հա, բացասական ըստիս պետքա հենց այդ պահին թողնելու դուրս գալ, որպեսզի չմտնել բեռի տակ, ճիշտ այնպես, ինչպես օրինակ վարվեց Միքայել Համբարձումյանը, ով նշանակվել էր
ազգային անվտանգության ծառայության պետի պաշտոնակատար, ով այս տաղավարում ժամանակին Ագնես Խամոյանին հարցազրույց տվեց ու շատ կարևոր հայտարարություն արեց, որ ամսի նոյեմբերի առաջի օրերին իրենք կապվել են իր ռուս գործընկերները, հարց են տվել, ինչու ձեր երկրի ղեկավարը չի համաձայնում օր առաջ կանգնեցնել պատերազմը, օր առաջ խաղաղապահներին ուրեմն բերել ռեգիոն, որպեսզի նաև Շուշին փրկվի։ Եվ մարդը տեսնելով, որ այդ բեռը նաև իր ուսերին է մնում, հրաժարական է տվել։ Ես էլի եմ կրկնում, կան կոռեկտության ինչ-որ սահմաններ, չեմ ուզում խնդիր կա, ինձ համար շատ կարևոր է այդ սկզբունքային հանգամանքը, մարդկանց այդ ճանապարհ է անցնում, կարծում եմ պետք է ժամանակին հրաժարական տալ, բայց որ իշխանություն փոխվի, մեր գործընկերները շատ ավելի անկեղծ կլինեն, բայց թիվ 1 խնդիրը ես ամենակարևոր հարցին անդրադառնամ, իսկ ինչու մենք պետք է պարտվեինք առհասարակ, այդ պարտության սխեման ի սկզբանե գծված մատուցված է եղել արդյոք օրվա իշխանությանը, որ հենց այդ ուղղությամբ եթե դու գնաս ու երաշխավորված կպարտվես, կարծում եմ, որ այդպես է եղել է, որովհետև մենք ունենք բոլոր շանսերը հաղթելու այդ պատերազմում, նախ այդ պատերազմը չպետք է լիներ ի սկզբանե, այն բոլոր հնարավորությունները կանխելու, իսկ եթե այնուամենայնիվ բանը հասել էր դրան, եթե մենք ճիշտ հարաբերություններ կառուցեինք դաշնակից Ռուսաստանի հետ, բարեկամ Իրանի հետ, այդ պատերազմը կամ առհասարակ չէր լինի, իսկ եթե այդ ճիշտ հարաբերությունները կառուցվեին պատերազմի օրերին, մենք կհաղթեինք։ Ընդ որում խնդիրը ոչ թե այն է, որ ռուսները Իրանին էլ է անդրադառնում, պարոն, որքան չեք ուզում մեկնաբանել, նա իր նույն այդ հարցազրույցում ասում է ոչ միայն Վրաստանն էր խնդիրներ ստեղծել սպառազինության մատակարարման առումով, այլ նաև Իրանը թույլ չէր տալիս, որ մենք այստեղ սպառազինություն մատակարարենք, իսկ արտաքին ուժերի աջակցության հետ կապված ասում է, պարզ դարձավ, որ առանց արտաքին ուժերի մենք չենք կարող հաղթել այդ պատերազմը։ Լավ, բերեք թողնենք ինքը ինչ է ասել։ Իշխանափոխություն կլինի, ես էլ ասում եմ, որ իրանական կողմը արել է ամեն հնարավորը, որպեսզի մենք հաղթենք։ Լավ, թողնենք այդ հիմա չդառնա Դավիթ Տոնյանի հարցազրույցը մեկնաբանել, մեր հաղորդումը։ Ինքն ասել է իշխանություն կփոխվի, մենք հանգամանքներին մանրակրկիտ կծանոթանանք, կհասկանանք ով ինչ է արել, որ երկիրն է արել, ինչ է արել, ինչ ծավալով է արել։ Եթե իրանական կողմը խնդիր ստեղծել, որ մեր զենքի մատակարարումները կատարվել են ավանդաբար, հիմնականում Իրանի տարածքից եւ Վրաստանի տարածքից մենք խնդիրներ ենք ունեցել մշտապես անգամ խաղաղ ժամանակահատվածում զենքի մատակարարումների հետ կապված, իսկ 16-ին Վրաստանը ուղղակի փակել է, հիմա էլի փակել։ Էլի նաև 20-ին է փակել։ Էլի եթե ինչ որ բան եկել է, հա, 20-ին Իրանի տարածքով է եկել։ Ինչ խնդիրներ են եղել, եթե ձեր իշխանության ղեկին նստած են արևմտյան կամակատարները, մեկն էլ հլը մինչև 20 թվականը խորհրդարանում Իրանի վերաբերյալ, չեմ հիշում որ մեկներ այդ լուլուներից, ինչ որ հայտարարություններ արել, չէ, ավտորիտար երկիր է եւ այլն, այսինքն եթե ձեր առաջի էշելոնում նստած են արևմուտքի կամակատարները, որոնց խնդիրն է պատերազմով թուլացնել Իրանին ու Ռուսաստանին, հա, մեր պարտությամբ նաև թուլացնել Իրանին ու Ռուսաստանին, դու անխուսափելիորեն հանդիպելու ես ինչ որ խնդիրների քո հարևան ու դաշնակից երկրների հետ, ասենք Արմեն Գրիգորյանի նման մեկը եթե 4-րդ պաշտոնյանը մեր երկրի անվտանգության խորհրդի քարտուղարն է, դա արդեն խնդրահարույց խնդիր է առաջացնում հայ-իրանական հարաբերություններում ու հայ-ռուսական հարաբերություններում։ Բայց եթե այդ մարդ ու նման տիպի, հա, այս կատեգորիան արևմտյան խամաճիկների, հա, այս ամբողջությունն է իշխանության ղեկին։ Բնականաբար Իրանը որոշակի վերապահումներ պետք է անի մեր այդ նաև անվտանգային ասպարեզում հարաբերություններ անելուց, որովհետև գիտի որ այստեղ նստած են ոչ թե հայակենտրոն շահը, հայակենտրոն բանով մարդիկ, աշխարհայացքով մարդիկ, հայկական շահի նվիրված մարդիկ, այլ դրսի կամակատարներ, իր թշնամու կամակատարներ, եւ դա ինչ որ սահմանափակումներ կարող առաջացնի հայ-իրանական հարաբերություններում։ Այդպիսի խնդիրներ մենք չենք ունեցել մինչև 2018-ը, ինչի մասին է խոսքը, բայց ես այնուամենայնիվ էլի, տեսեք, եթե մենք ունենայինք ճիշտ հարաբերություններ Ռուսաստանի հետ, Իրանի հետ այդ օրերին, իսկ դա հնարավոր էր միայն նոր իշխանության օրոք, եթե հայակենտրոն գաղափարներով մարդիկ լինեին, Հայաստանի շահը առաջ տանող մարդիկ լինեին ու հաղթանակ ցանկացող մարդիկ լինեին, մենք այդ պատերազմը կհաղթեինք։ Ու ռուսների, որ ասում եմ ճիշտ հարաբերություններ պետքա կառուցեինք այդ ժամանակ կհաղթեինք, խնդիրն այն չի թե ռուսները մեզ պատժել են ու դրա համար մենք պարտվել ենք, հա, որովհետև այստեղ Նիկոլն է, ոչ, իրենք թե Ռուսաստանը եւ թե Իրանը շատ հրապուրիչ առաջարկություններ են արել
Կանգնեցնելու առումով նկատի ունեք։ Ոչ միայն կանգնեցնելու, բոլոր տարբեր փուլերում պատերազմի վերջի փուլերում նաև կանգնեցնելու, երբ որ արդեն աղետը մոտ էր, բայց ողջ ընթացքում եղել են առաջարկություններ, որոնք եթե ընդունվեր այս իշխանության կողմից, մենք կհաղթեինք այդ պատերազմը։ Ինչ առաջարկությունների մասին է խոսքը, իշխանություն կփոխվի, ամեն ինչ հստակ կլինի, բայց առնվազն մի բան հստակ է, որ ուղղակի հաղթելու խնդիր չի դրվել, այլ հաղթելու իմիտացիա է ստեղծվել, հաղթելու ենքի անվան տակ պարտություն է բերվել, որովհետև այդ խնդիրը պետք է այդ իշխանությունը լուծեր ու իրանք հիմա դա ընդունում են, որ ասում են Արցախը բեռը, Արցախից պետք է հրաժարվել հանուն ինքնիշխանության, ավելի ախմախ բան ասել երևի հնարավոր չի։ Արդեն հրաժարվել ենք, ասում են հանուն ինքնիշխանության, պարոն Ջամալյան։ Դե արդեն հրաժարվել եք, որովհետև այն ժամանակ եք վերել եք նրան, որ տվել եք երկիրը, հիմա էլ ասում եք արդեն հրաժարվել ենք։ Պարոն Ջամալյան, եթե փորձենք նաև ամփոփել ու գալ մեր օրեր, հիմա արդյոք Ադրբեջանը հերթական պատերազմի, այսինքն այս պատերազմը ինչ որ մի պահի նորից վերսկսվելու է, որովհետև Ադրբեջանը նորից ունի տարածքային պահանջներ։ Նայեք, Ադրբեջանը իր բոլոր տարածքային պահանջները ըստ տրամաբանության, ըստ օդից կախված լուրերի, պետք է բավարարեր հենց 20-ին։ Ռուսաստանի կտրուկ միջամտության շնորհիվ հնարավոր եղավ փրկել Արցախի մի հատված եւ Սյունիքը։ Հետո 2021-ին ընտրություններ եղան ու Մոսկվայում թերևս կարծեցին, որ այդպիսի մարտահրավերների պարագայում, անվտանգային մարտահրավերների պարագայում այդ իշխանությունը նիկոլական հակառուսական ճանապարհ չի ընտրի։ Սկզբունքորեն սխալվեցին։ Հենց 21-ից, այո, հենց 21-ից սկսվեց համակարգային հակառուսականության այդ մեկնարկը, արդեն ավելի մեծ ծավալի խորամանկորեն այդ քաղաքենիական բաներով, խորամանկություններով քողարկված, հակառուսականությունը դարձավ այսպես հիմնական արտաքին քաղաքական ուղղություն։ Եվ հիմա արդեն բանը հասավ նրան, որ 23-ին իրանք Արցախից հրաժարվեցին, ուղղակի չմիջամտեցին, իրենց իսկ միջամտությամբ բանը հասավ լիարժեք բլոկադային Արցախի օրվա իշխանության։ Ինչու, որովհետև իդեպ դուք հիշում եք ինչպես բանը հասավ լիարժեք բլոկադային, էլ ուղղակի հիշենք, էլ երբ որ ադրբեջանցիները դրոշը պարզած մի խումբ ադրբեջանցի զինծառայող փորձում էր հակառեի մի ծայրից մյուսն անցնել դեպի մեր ափը, հանկարծ մեր կողմից կրակ բացվեց իրենց ուղղությամբ։ Ու դա որպես պատրվակ Ադրբեջանը օգտագործեց 23-ի հունիսին, կարծեմ լիարժեքորեն շրջափակելու համար։ Հիմա ես հարց եմ տալիս, այս մարդը Գորիս-Կապան ճանապարհի 21 կիլոմետրը հենց այնպես նվիրել է բանավոր պայմանավորվածությունների հիման վրա, մինչև դե լիմիտացիա, դեմարկացիա, ինչ ասես տալիս է, այնտեղ Սև լճի հարակից այդ ձյունապատ սարերի համար չի ուզում կռիվանի, բայց մեկ էլ հանկարծ մի հատ դրոշ այս ափից այն ափ տանելու համար հանկարծ մեր կողմից կրակ է բացվում։ Հասկանում եք, եթե դա լինի մեր սահմանապահների հայրենասիրական պոռթկումը, ես հարգանք ու պատիվ իրենց, բայց ես այդքան միամիտ չեմ ու չեմ ուզում, որ ոչ ոք այդքան միամիտ լինի, էլի մեզ լսողներից։ Այնպես որ Արցախի լիարժեք բլոկադայի պատասխանատուն ոչ միայն Ալիևն է, այլև օրվա իշխանության պարագլուխը, անհագ այդ անձնավորությունը։ Հիմա էս է խնդիրը։ Եվ Ադրբեջանը քայլ առ քայլ իր ամեն ինչը ստանում է, ընտրություններ էր դիմացը, մի քիչ այսպես խաղաղության պատրանք ստեղծեցին, հիմա ընտրությունները անցել է, վերարտադրվել է, պետք է ստանա։ Եթե ստանում է հանգիստ պայմաններում, ինչու են գնալու պատերազմի եւ ռազմական։ Իդեպ կարծես պատրաստվում են նրանք իրենց զորավարժություններով եւ այլն, չգիտեմ ինչի են պատրաստվում։ Ուրեմն Անա ջան, տեսեք, խնդիրը հետեւյալն է։ Բայց կարճ ամփոփենք։ Ամփոփենք։ Ուրեմն այն բոլոր ուժերը, ովքեր օգնել են Նիկոլ Փաշինյանին այստեղ վերարտադրվել, ստանալիք ունեն։ Եթե բոլորի համար ընդհանուրը մեկն է, հակառուսական կուրս Ռուսաստանից կտրվել, կոնկրետ Թուրքիայի, Ադրբեջանի պարագայում կա շատ ավելի հստակ ստանալու բան, ինչը լրիվ համահունչ է արևմտյան տերերի նպատակներին։ Միջանցքը տվել է ըստ էության նախաստորագրելով թրիպ ասվածը, թրիպը դա նույն միջանցքն է, բոլորը գիտեն արդեն սա, բայց կան նաև անկլավներ ու մենակ անկլավները չի Ալիևը ինչ վերցնի իրենն է համարելու։ Սա չի կարող ոչ հանրաքվե անցկացնել սահմանադրական, որովհետև զարուրելի
ընտրակեղծարարության արդյունքում ընդամենը 49.7% է ստացել։ Շատ խախուտ են իր դիրքերը, շատ երերուն են, շատ թուլացած է տնտեսական ճգնաժամը, սոցիալական խնդիրներ են առաջանում, այս ֆոնին ինքը այսպես սկուտերի վրա չի կարող Տիգրանաշեն տալ, չգիտես ինչ տալ, ու ճանապարհը մնում է ռազմականը։ Այո, եւ այդ ակնարկը սեպտեմբերի պատերազմի սա պատահական չի։ Իրեն հիմա ձեռնտուել կլինի այդ պատերազմը, որովհետև հարաճուն տնտեսական խնդիրների ֆոնին դա նախ ուշադրություն շեղելու հարմար առիթ կլինի Նիկոլի համար, հա, որովհետև օրըստօրեն ճգնաժամը խորանում է, մարդիկ ուղղակի սննկանում են, հազարավոր մարդիկ, հա, իրենց հակառուսականության գինը վճարում է իրենց մեր երկրի գործարարը, որոնցից ոմանք նաև իրեն են ընտրել իդեպ, հա։ Հիմա այս տնտեսական ֆոնին ուշադրություն շեղելու համար իրեն սեպտեմբերյան էսկալացիան, մա սեպտեմբերին կլինի, հոկտեմբերին կլինի, էական չի, իրեն պետք է, բայց ամենակարևորը իրեն պետք է նաև այն, որ այնինչ Ադրբեջանը պետք է ստանա ուժով ու ֆոն ստեղծվի, որ մենք իբրելի փորձեցինք դիմադրել այդ հնդկական մեղավորը ընդդիմություններ, ընտրողներն էին, որոնք չտվեցին սահմանադրական որ նախ մենք փորձեցինք դիմադրել, չստացվեց վերցրել է եւ մեղքն էլ փորձելու է գցել պետականակենտրոն ուժերի վրա, որ այդքանի որ դուք էստեղ եք, դուք առասարակ գոյություն ունեք, շնչում եք, հա, այդ պատճառով Ալիևին դուք նյարդայնացնում եք, հասկանում եք, դուք ձեր գոյությամբ այդ մարդու գիշերային քունը խանգարում եք։ Բայց դրա համար այս պատերազմի մեղքը ձեր վրա է։ Ես հույս ունեմ, որ մեր հասարակությունը այնքան խելամիտ կգտնվի, որ այդ պրիմիտիվ հնարքին չի տրվի, բայց որ սեպտեմբերյան աղետը մոտենում է, ես սեպտեմբերյան եմ ասում զուտ իրենց ձևակերպումը, այսպես առաջ մղելով, հիմա դա երբ կլինի դժվար է ասել, բայց որ այդ հավանականությունը մեծ է էսկալացիայի, ինչ մասշտաբի կլինի դժվարանում եմ ասել, սա փաստ է։ Ու ամենակարևորն էլ ասեմ, էլի ես առիթ չեմ ունեցել եթերից ասելու, տեսեք, այն զզվելի տեսարանը, որ մենք տեսանք Ծառուկյանի հետ կապված, հա, Արեգնազ Մանուկյանի կալանավորում, էլ ում ասես անունները, որ թվեմ երևի մի այսքանը հաղորդում էլ պետք է, ոչ մի սթափ մարդ չի կարող, սթափ միտք ունեցող մարդ, հասուն մարդ չի կարող արդարացնել այն, ինչ կատարվել է, ու խորշանքից բացի ցանկացած ինքնահաստատված մարդու մոտ այդ տեսարանը, թե ինչպես են կալանավորում Ծառուկյանին ու դրան հաջորդող այլանդակությունները, ոչ չի կարող առաջացնել։ Բայց այս բռնությունները հուշում են մի բանի մասին, որ իսկապես սրանք թուլացած են ու իրենց թիմ կոչվածի, այսինքն իրենց իրար գլուխ հավաքվածների դա թիմ չի։ Իրանց մեջ արկա այդ գզվռտոց, այդ քլչի պատվիրակների մեջ արկա, այդ գզվռտոցն էլ է հուշում մի բանի մասին, որ իրենք շատ թուլացած են եւ չեն բացառում ֆորս մաժորային զարգացումներ։ Ուղղակի մեր պետականակենտրոն ուժերը պետքա պատրաստ լինեն ու կարծում եմ պատրաստ են ֆորս մաժորային զարգացումներին։ Ամեն ինչ հնարավոր եմ համարում, որտեվ շատ թուլացած են։ Հասկանալի է, շնորհակալ եմ ես ձեզ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանի հետ, մենք կհանդիպենք վաղը նույն ժամին, լավ եղեք։